Սա պատասխանն է բոլոր այն տգետներին, ովքեր իմ նկարը տեղադրել են և հրճվում են, թե ինձ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի տեղակալ է նշանակել Սերժ Սարգսյանը։ Հետ գրություն։ Նախ այդ հարցի հասցեատերը ես չեմ, այդ հարցն իրեն պետք է ուղղել, թե ինչի է հենց ինձ նշանակել այդ պաշտոնում և ապա ինչի է ապօրինաբար ազատել այդ պաշտոնից։ Ըստ որում, ինձ փոխարինող դատախազի տեղակալը շուրջ 11 ամիս աշխատելով այդ պաշտոնում 30 միլիոնանոց տուն է նվեր ստացել պետությունից։ Երբ տասնյակ երկարամյա դատախազներն այդպես էլ պետությունից ոչ մի օժանդակություն չի ստացել։ Երկրորդ, գլխավոր դատախազի տեղակալներ, դատավորներ, դեսպաններ և այլ բարձրաստիճան պաշտոնյաներ նշանակելու իրավասությամբ օժտված էր Հայաստանի Հանրապետության նախագահը։ Սահմանադրության 55-րդ հոդված, 2005 թվական։ Եվ հենց ինքն էլ պետք է նշանակեր, Բահո Ալիևը չէր նշանակելու։ Եվ երրորդ, եթե ոմանք կարծում են, թե բոլոր այն դատախազները, դատավորները կամ այլ բարձրաստիճան պաշտոնյաները, ովքեր նշանակվել են նրա կողմից, պետք է ծառայեին նրան կամ նրա ծառաներն էին, ուրեմն այդ բիո զանգվածը խորը մոլորության մեջ է։ Ու եթե Սերժ Սարգսյանի կողմից պաշտոնի նշանակվելն ու սկզբունքային մնալը դատավճիռ է, ուրեմն ես այդ խարանը կկրեմ իմ ողջ կյանքում, բայց ինձ ոչ ոք չի կարող մեղադրել կոռուպցիայի և անսկզբունքայնության մեջ։ Ես ծառայել եմ և ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը և ժողովրդին, լինեմ պաշտոնյա թե ոչ։ Էնպես որ, ես բարոյական ու մարդկային պատասխանատվություն եմ կրում բացառապես իմ հայրենիքի և ժողովրդի առջև։ Մնացյալը հաջորդիվ։ Երբ ինչ-որ մի հարբեցող ոչնչություն իրեն իրավունք է վերապահում Հանրապետության հրապարակում բարձրախոսով հայհոյել մարդկանց, տրամագծորեն հարց է առաջանում. «Այ փալաս, դու ով ես կամ քեզանից ինչ ես ներկայացնում, որ վիրավորում է իր ցավի մեջ տանջվող մի ողջ ժողովրդի»։ Այ անբարոյական, էտում արժանապատվությունն էիր ուզում տրորել, երբ հայհոյանքը տակամայից լսելի դարձավ մեր մայրերին, կանանց և աղջիկներին։ Էտում պատվի հաշվին է իր քաղաքականություն խաղում, մեր զոհված տղաների, նրանց սգավոր ծնողների, չի ստացվի։ Դուք կարող եք ինձ գնդակահարել, բայց երբեք չեք կարող ստիպել վերապրել անցյալը։ Հետ գրություն։ Մի ստահակ գրառմանս տակ փորձել էր ինձ նախշել, մեղադրելով ժամանակին հանրապետական կուսակցության անդամ լինելու մեջ։ Ուզում եմ այդ ստահակին պարզապես ասել. «Դուք ճանաչում եք հանրապետական կուսակցության հիմնադիր Աշոտ Նավասարդյանին»։ Երևի չեք ճանաչում։ «Դուք լսել եք Վազգեն Սարգսյանի մասին, թե պարզապես խուլ ու համր եք, գուցե նաև կույր եք, իսկ Անդրանիկ Մարքարյան մարդ տեսակից տեղյակ եք, թե չեք էլ լսել»։ «Լավ, դուք գոնե լսել եք Նժդեհի մասին»։ Թե էլի անտեղյակ եք։ Նժդեհյան գաղափարախոսությունը հայ մարդու համար բոլոր ժամանակներում եղել է և կմնա ուսանելի և պատվաբեր։ Եվ ոչ մի փողասեր գեղցու չի հաջողվի արատավորել այն, ինչը ստեղծել են Աշոտ Նավասարդյանը, Վազգեն Սարգսյանն ու Անդրանիկ Մարքարյանը։ Եվ ցավալիորեն նրանք երեքն էլ չկան։ Երեքն էլ վաղամեռիկ են, խորհելու մի մեծ առիթ, իսկ նրանց ստեղծած նարատավորելու համար մի գեղցիկա, որ անիցվեց և այդ անեցքով ապրելու է, կրելով մերժվածի անպատվաբեր դիտխոսը։ Ես իմ հայրենիքին և ազգին տվել եմ, ինչ կարողացել եմ։ Ինչ եմ ձեռք բերել։ Ձեռք եմ բերել սեր և հարգանք։ Ես ամեն օր դա տեսնում եմ և զգում։ Ամեն օր համոզվում եմ, որ դեռ հայրենիքիս և ազգիս ամեն ինչ չէ, որ տվել եմ։ Ու ես պատրաստ եմ առանց երկմտելու, առանց վարկյան կորցնելու կյանքս նվիրաբերել հայրենիքիս և ազգիս, կյանքս դնել հայրենիքիս փրկության զոհասեղանին։ Ու այսպես պետք է ոչ միայն մտածի, այլև ապրի յուրաքանչյուր հայ մարդ։ Ավելի լավ է լինել գիժ, քան ոմանց նման խաբեբա և դավաճան։ Անկասկած ավելի լավ է լինել գիժ, քան ոմանց նման ստոր և էժանագին։ Իվերջո ավելի լավ է լինել գիժ, որպեսզի այլևս չմտածել գժվելու մասին։ Եվ ինչպես կասեր մեծն սևակը. «Երբ չի մնում ելք ու ճար, խենթերն են գտնում հնար»։ Արդարությունը մեծագույն հարստություն է, որն այդպես էլ ոմանք չեն կարողանում լիովին գնահատել։ Մեր յուրաքանչյուր ընտրություն բացում է այլ աշխարհի հնարավորությունը։
յուրաքանչյուր լուսաբացով անծայրածիր աշխարը բացվում է մեր առաջ։ Որքան ուղիներ կան, որքան ընտրություններ, միայն մենք կարող ենք գտնել այն ճանապարհը, որ տանում է դեպի արդարություն։ Մինչդեռ կա մեկը, բոլորից վատագույնը, սարսափելին և երբեմն ամենակայթակղիչը։ Դա անարդարության ընտրության ուղին է։ Ազնիվ առաջ գնալուց հրաժարվելը, ազնվությունից հրաժարվելը։ Առ այսօր էլ պետական ապարատում վխտում են խղճուկ կամակատարներ, էլ ավելի վտանգավոր և բանսարկու։ Նրանք դեռ սավառնում են երկնքում և իրենց թվում է, թե սպիտակ աղավնիներ են խաչերի տեսքով ու կարող են ազնվություն բեմականացնել։ Կյանքում մարդու մոտ ոչինչ չի փոխվում։ Կարող է պաշտոնը փոխվի, փողկապը փոխվի և պարտադիր թեք կապվի։ Կարող է դեմքի շարժ ու ձևն էլ փոխվի և քայլվածքն էլ փոխվի, բայց երբեք չի փոխվի էությունը։ Ու դա բացարձակ ճշմարտություն է։ Երբ նապաստակի վրա գցում են առյուծի մորթի, միևնույն է նա մնում է նույն նապաստակը, իսկ նապաստակի հետ ճանապարհ գնալը խիստ վտանգավոր է, քանի որ ցանկացած պահի կարող է ճողոպրել անհետ ու անվերադարձ։ Կեցությունը երբեք վախկոտին համարձակ չի դարձնի, իսկ նման մարդիկ ամեն կարգի ստորությամբ պատրաստ են։ Այս գեղեցիկ, բայց նաև բարդ ու հակասական աշխարում, ուր մեզ բարեբախտություն է վիճակվել ապրել, մարդկանց յուրաքանչյուր հանդիպում և ինչու չէ նաև ծանոթություն ծառայում է որոշակի նպատակի, երբեմն մեզ անհրաժեշտ են մարդիկ, որպեսզի արթնացնեն և օգնեն մեզ փոխել մեր կյանքի ուղղությունը, երբեմն նրանք մեզ պետք են, որպեսզի աշխուժացնեն մեզ և հիշեցնեն մեզ, թե ով ենք մենք այս աշխարում։ Իսկ երբեմն էլ դրանք այն մարդիկ են, ովքեր մեզ հանդիպում են սոսկ մի պահ և փորձում են իշխել մեզ։ Կան մարդիկ, ովքեր մեր կյանք են գալիս երկար ժամանակով և ամբողջությամբ փոխում են մեր կյանքը։ Նրանք օգնում են մեզ հիշել, թե ով ենք մենք։ Ցավոք, երբեմն կյանքի դժվարին ճանապարհին մենք սկսում ենք կորցնել ինքներս մեզ։ Ամենօրյա ունայնության և հոգսերի մեջ մենք մոռանում ենք այն մասին, թե ինչ էինք ուզում դառնալ, ինչի մասին էինք երազել և երազում մինչ այժմ, ով ենք մենք իրականում։ Մենք հեշտությամբ մեզ վաճառում ենք հոգսաշատ և պատասխանատու կյանքին, մոռանալով, թե ով ենք մենք իրականում։ Եվ ահա մեր կյանք են գալիս մարդիկ, ովքեր մեզ օգնում են հասկանալ, թե ով ենք մենք, որպեսզի օգնեն լինել այն, ինչ կանք իրականում։ Եվ այո, ես կյանքում հանդիպել եմ մարդկանց, ովքեր ինձ ստիպել են փոխել իմ կյանքը և դառնալ այն մարդը, ով ես կամ իրականում։ Ֆեյսբուքյան իր էջում գրում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի նախկին տեղակալ Արմեն Դանիելյանը։